Ես ընթացքում բազմաթիվ իրավիճակներ ա եղել, որ իրոք թվացել ա, որ իրավիճակը տուպիկային ա, իրոք թվացել ա, բայց նստել ենք, տարարտար, բարարբար քննարկել ենք, դա է մեր աշխատանքը, քննարկել ենք եւ ուջուր քայլերով առաջ են գնաց։ Հակառակ կողմից կա այդ պատրաստական։ Դե հիմա մենակով այդ ամեն ինչը չենք կարող անել։ Հիմա որ փաստաթուղթ 11 չի ստորագրվելու, փոխանակումը տեղի չի ունենալու, մեր ընդդիմադիրներն էին դրա մասին ասում։ Եղավ, հիմա դա քայլ էր, թե քայլ չէր Ադրբեջանի կողմից։ Քայլ էր։ Չէ, քայլ էր, ասեք, սկսեք։ Փոխանակություն եք Երևան։ Չէ, էս եղավ, սա եղավ, քայլ էր։ Սա եղավ, բայց շարունակությունը որ։ Հիմա ֆիքսում ենք, որ սա եղավ։ Եվ անցնում ենք հաջորդ քայլին։ Շնորհակալություն։ Դիմությունը մեծ արտահերթ նիստի առաջարկով է հանդես եկել, որ գերիների հետ կապված փոխ։ Դե իրանք էլ գիտեք ինչ, արդեն ծիծաղալու է, մարդիկ լսում են, որ ենթադրենք ինչ որտեղ մի բան ակտիվանում է, որ հեսա կարող է տենց թեորապես հնարավորություն կա, որ ինչ որ բան ստացվի, եկեք արտահեր։ Այս 3 տարիա, 4 տարիա բխի մի հատ այդ լսումները չեն։ Հիմա ինչ որտեղ լսում են։ Հիմա Կոպստանինը լավ է, բադրայինց առաջ Կոպստանինի ընտրություններն են, բադրայինց առաջ քիչ էին անում, մի ոպե, որի հետ համաձայնության պարագայում մենք 30-ից ավել գերի բերեցինք։ Բադրայինց առաջ քիչ էին անում, կամ պետք է ինչ որ առիթ լինի, որ ենք հրատապ լսում։ Բան են լսում, ուզում են դենց իրանց ապրես, ասեց իրանց վրա քաշեն, ցիտում եմ լրագրողներից մեկին, որ իրանց վրա քաշեն, այո, փորձում են իրանց վրա քաշեն, որ տեսեք մենք գնացինք մեր օրակարգով, ընդդիմությունը սպառվել է, ես ափսոսում եմ, որ մեր ընտրությունները հաջորդ տարի չի, ես ափսոսում եմ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում չի կարելի մի տարի շուտ արտահերթանել եւ վերջի վերջո այս բանը արդեն ընտրված է եւ քաղաքացիները ձայն են, ես ափսոսում եմ, որ շուտ չի ընտրությունը, որովհետև մի գուցե իշխանության վարկանիշը ցածր է, չեմ քննարկում, մի գուցե, չնայած վերջի հարցումները ցույց են տալի, որ ամենաբարձրն է, բայց մի գուցե ցածրն է, բայց այսօրվա պարլամենտական ընդդիմությունը ավելի շատ արտախորհրդարանական ընդդիմություն է եւ դուրս եկան ընդդիմադիր ուժեր, որոնք շատ ավելի շատ ձայն, չէ, ինչի՞ Տիգրան Խզմալյանը, բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որը ըստ հարցումների ներողություն, ըստ հարցումների ամենաշատ ձայնն է, բայց իրոք ես ներս չի, որ ես իրանց ֆանատն եմ, հարցը դա չի։ Հարցը դա չի։ Հա, ինչու, եթե մարդիկ գնալու են ընտրեն, չնայած ես մի քիչ վստահ եմ, ոչ թե մի քիչ վստահ եմ, որ նման պատկեր տեղի չի ունենա եւ Երևանի այդ լավ, կապրենք կտեսնենք, ես էլ եմ, չէ՞, մի քիչ բան հասկանում քաղաքականությունից, ընտրություններից։ Իսկ դիմադիրների ֆոնին կվերընտրվեք միանշանակ։ Լսի, ավե բանը ասենց կոպիտ էս ասում, ճիպսի մեջ ջան, բայց ոչ միայն էս ընդդիմադիրների ֆոնին քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը առաջարկ է ներկայացնում հանրությանը։ Վատն է, լավն է այդ առաջարկը, ինչ որ ճանապարհ է ներկայացնում, որը կարող է պրոբլեմատիկ բանը, այլ մարդ, որը ներկայացնում է, չկա։ Կոռուպցիայից եք խոսում, այդ կոռուպցիա բառը ասում եք, բայց պարզա, չէ, ակնհայտ է, որ կոռուպցիա համակարգային կոռուպցիա գոյություն չունի։ Կա բոլոր երկրներում, ամենաժողովրդավարական երկրներում կոռուպցիոն արտահայտություններ կան, բարձրաստիճան պաշտոնյաներ են դրա պատճառներով հրաժարականներ տալի, սկանդալների մեջ են ընկնում, բայց Հայաստանի Հանրապետությունում այսօր ինչ որ մեկը գործարարներից հարկայինի պետի, չգիտեմ, իմ անվտանգության աշխատակցի, վարչապետի անվտանգության աշխատակցի անունը, համարը, այն մի падգամավորի ախրանիկների հերախոսի համարը, այն մի ոստիկանապետի համարը ունի եւ դգորձներություն ծավալելու համար դրա կարիքն ունի, դրա համար ենք մենք ընտրվում, որովհետեւ գործարաններին չենք խանգարում, որովհետեւ հարկային դաշտը ազատ է, որովհետեւ խաղաղության օրակարգը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար հասկանալի է, լրագրողների ազատությունը Հայաստանի Հանրապետության մեջ, ուզում ասեմ, ժողովրդավարության առումով Հայաստանի Հանրապետությունը երբևիցե նման մակարդակի չի եղել։ Ո՞վ է տեսել, որ ընդդիմադիր գործիչը գնա հանրային հեռուստատեսություն, գիշերը եթեր պահանջի եւ հանրային հեռուստատեսությունը եթեր տա։ Ո՞վ է տեսել, որ երկրում տենց, որնի ժողովրդավարական երկրում, թող քննադատեն։ Ծերերի համար 18 համյա աղջիկներին տանում են զենքի, այսպես ասած, կարծես։ Ուզում եք թե հակառակն է տեղի ունեցել, տեղի ունեցել։ Զենքի կասկածանքներով մեքենա են կանգնացրել, մեջը թռուցիկ են գտել։ Ո՞նց է ստացվում, որ հենց այդ մեքենան են գտնում։ Այսինքն դե բա օպերատիվ ինֆորմացիա կա, եւ ընդհանրապես ես չեմ հասկանում ձեր